էլի, արա, էս սյուժե, յա որ ղեկալ ենք, հովիվի մասին սյուժեն որն ա, Աշոտ։ Այ ցավը տանեմ, բայց դու ես վերցրել։ Հա, ես վերցրել եմ, կողքից չէի կարա ասել, որ մի վեկալ չեմ գալի նկարելու, չենք վեկալի։ Ավելի լավ չէ այն հարևանների մասին սյուժեն նկարենք, որ տակի հարևանը ջուրը անջատել է, նրանք առանց վերևին առանց ջրի էր մնացել։ Արա դրանց նկարենք, վերևին լավություն չէ, տակին գոնե մի հատ վատություն կանենք։ Բայց մի բան կանենք, Աշոտ, ոչ թե երկու ժամ ինչ ենք անում, ոչ մի բան։ Օդ ենք շնչում, մաքուր օդ։ Աշոտ, ինչ մաքուր օդ։ Ինչ մաքուր օդ, եթե ճնշում աս, դե 500 ատմոսֆեր, ես վատ եմ զգում այդ ամեն ինչից։ Հիմա ինչ ենք նկարում, հովիվ չկա, ոչ մի բան չկա։ Հովիվ, հովիվ, ուր է հովիվը։ Ասի՞մ ինչ ենք նկարում առանց հովիվ։ Այ, եկան նկարի, բարև ձեզ, սա Հայաստանն է, որտեղ կան սարեր և չկա հովիվ։ Լավ, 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 մի ջղայնացեք, կգտնենք։ Այ, այ հենա, հեն են, հեն են։ Դա մեկա, մեկա վատ սյուժե է։ Պատրաստ ենք։ Բարև ձեզ և նորից եթերում է Գյուղական ժամ հաղորդաշարը։ ԵՒ մենք գտնվում ենք հայոց սարերից մեկում և մոտենում ենք հովիվին, ծանոթանում ենք նրա հետ։ Բարև ձեզ, ինչպես է ձեր անունը։ Հովիկ։ Փաստորեն դուք հովիվ Հովիկն եք։ Մի հատ ստոպ տուր էլի։ Հարգարժան Հովհաննես, ես հասկանում եմ, որ ձեր անունը ձեզ շատ թանկ է, Հովիկ շատ լավ անուն է, նորմալ, բայց երբ որ ասում եմ հովիվ, Հովիկ, խառնում եմ իրար, հասկանում եք, ինչ որ շփոթություն ա էլի մտնում։ Ավելի լավ է, օրինակ, փոխենք ձեր անունը, չգիտեմ, մի Բաբկեն։ Բաբկենը մեր ընկերն է։ Այ, առավել ևս ձեր ընկերն էլ ուրախ կլինի։ Վերջ, ես որ հարցնեմ ձեր անունը, կասեք Բաբկեն։ Բաբկեն։ Հովիվ Բաբկեն, նորմալ կհնչի։ Եղա՞վ։ Եղա, Բաբկեն։ Կարանք։ Հա։ Բարև ձեզ և նորից եթերում է Գյուղական ժամ հաղորդաշարը։ Մենք գտնվում ենք հայոց լեռնաշխարհի մի լեռներից մեկում և ուզում ենք ծանոթանալ մի հովիվի հետ։ Բարև ձեզ, ինչպես է ձեր անունը։ Հովիկ, Հովիկ անունս։ Փաստորեն մենք ծանոթացանք հովիվ Հովիկի հետ։ Եվ միանգամից առաջին հարցը. ինչպիսին է հովիվ Հովիկը իր առօրյայում։ Ինչ ասեմ։ Լավ, էս անիմաստ ա։ Էսի կկտրենք, ուրեմն սխոդու գնացինք։ Եվ միանգամից առաջին հարցը. որքան բուրդ է տալիս մեկ ոչխարը։ Որոնք, սևերը թե սպիտակները։ Սպիտակները։ Դե մի 2 կիլո էլի, 2 կիլո։ 2 կիլոգրամ։ Իսկ այդ դեպքում սևերը։ Դե մի 2 կիլո էլի, 2 կիլո էլ սևեր, հա։ 2 կիլոգրամ։ Երկրորդ հարցը. ինչքան միս է տալիս մի ոչխարը։ Սևերը թե սպիտակները։ Սպիտակները։ Դե մի 30 կիլո էլի, 30, 30 կիլո։ Իսկ այդ դեպքում սևերը։ Մի 30 էլ սևեր էլի, 30, հա։ Երկուսն էլ 30 կիլոգրամ։ Մի հատ ստոպ տուր, հա։ Մեր ժամանակը սահմանափակ ա, որ ամեն անգամ հարցնում ես սևը թե սպիտակը, իզուր տեղը ժամանակ ես ձգում, որ իմանամ տարբերություն կա, ասեմ հա, բայց էն էլ ա 2 կիլո տալի, էս էլ ա 2 կիլո տալի, էն էլ ա 30 կիլո միս տալի, էս էլ ա 30 կիլո միս տալի։ Ինչի ես ամեն անգամ հարցնում սևը թե սպիտակը, հա։ Գիտես ինչ եմ հարցնում, որովհետև սպիտակները իմն են։ Հա բա տենց էլ ասա, հասկանանք, այ ցավը տանեմ, բայց սևերը ումն ա։ Սևերն էլ ա իմը։ Աշոտ, ստոպ տուր, հավաքման գնացինք, արա, ասի չէ, աննասուն ռեպորտաժ ա էս, արա, պետք է գնանք այն հարևաններին նկարենք։ Քեր գնացինք։